Այսպիսիգին լինում է տարին մեկ անգամ։ Հասցրեք գնել ամենամատչելի գներով։ Վենուս։ Դատախազը հաստատել է հանրապետական նախկին պատգամավոր Վարդան Այվազյանի վերաբերյալ մեղադրական եզրակացությունը եւ վարույթի նյութերի հետ հանձնել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության քրեական դատարան։ Ազգային անվտանգության ծառայությունը պարզել էր, որ Այվազյանն ապօրինի կերպով ձեռք է բերել եւ իր փաստացի բնակության վայրում պահել բազմաթիվ մարտական, ուսումնական եւ որսորդական փամփուշներ։ Այվազյանի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառված բացակայելու արգելքը։ Երեք պարեկներին կաշառք առաջարկելու եւ ապօրինի թմրամիջոց պահելու կասկածանքով ձերբակալվել է մի քաղաքացի։ Պարեկները Նուբարաշենի խճուղում կանգնեցրել էին Mercedes մակնիշի մեքենան, վարորդը հանել եւ նետել էր թմրամիջոցը, ապա ոստիկաններից մեկի հետ առանձին զրույցի ընթացքում առաջարկել էր 20,000 դրամ 4 ոստիկաններին։ Ուելսի ֆուտբոլի ազգային հավաքականի 16 երկրպագուի նկատմամբ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանությունից հայտնում են, թե նոյեմբերի 18-ի գիշերը նրանք խուլիգանություն կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել եւ տեղափոխվել են ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրանցից 15 Ուելսի, 1-ը Նոր Գվինեայի քաղաքացիներ են եղել։ Պուշկինի փողոցի 43 հասցեի մոտ Ուելսի երկրպագուները վիճել են խախտել հասարակական կարգը, հարվածներ են հասցրել իրար պատճառելով մարմնական վնասվածքներ։ Եվս 16 անձի ոգելից խմիչքի ազդեցության տակ Պատասխան վայրերում Երևալու հիմքով ձերբակալել տարվել են բաժին, այնուհետև ազատ են արձակվել, ասվում է հաղորդագրությունում։ Նոյեմբերի 18-ին ոստիկանության Էրեբունու բաժնում ընկերություններից մեկի տնօրենը խարդախության վերաբերյալ հաղորդում էր տվել։ Նա հայտնել էր, որ մոտ 2.360.000 դրամի ապրանք է առաքել Ողման Միքայելի, նույն օրը գումարը վճարելու պայմանով, սակայն նա ստանալով ապրանքը չի վճարել եւ խաբեությամբ հափշտակել է ապրանքը։ Ոստիկանները պարզել են, որ նշված խարդախությունը կատարել է Երևանցի 54-ամյա տղամարդը, որը ներկայացել էր այլ անունով։ Նոյեմբերի 20-ին նա Արշակունյաց Պողոտայի հասցեներից մեկի մոտ հայտնաբերվել ձերբակալվել է։ Երևանում մահվան ելքով վրաերթ է տեղի ունեցել ստորգետնյա անցման վրա։ 3 ժամը 19:40-ի սահմաններում Երևանի բնակիչ 28-ամյա Անդրանիկ Նիրվարած Chevrolet մակնիշի ավտոմեքենայով Գարեգին Նժդեհ փողոցում ժողովրդին հայտնի 3-րդ մասի շուկայի դիմաց ստորգետնյա անցման մոտ հետիոտնի անցման համար չթույլատրվող հատվածում վրաերթի է ենթարկել ու հետիոտն 66-ամյա մի կնոջ։ Վարորդը փախուստի չի դիմել, ահազանգել է շտապօգնություն եւ օգնել բժիշկներին վիրավորին տեղափոխել Շենգավիթ բժշկական կենտրոն, սակայն վրաերթի ենթարկվածը հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին մահացել է։ Դատախազությունը խախտումներ է հայտնաբերել Պուշկին-Աբովյան փողոցների խաչմերուկում գտնվող պատմամշակութային արժեք ներկայացնող շենքի օտարման գործընթացում եւ այն պետությանը վերադարձնելու ուղղությամբ միջոցները ձեռնարկում։ 19-րդ դարավերջին կառուցված շենքը գործարար Սամվել Մայրապետյանին է օտարվել 2007-ին 160 միլիոն դրամով։ Նա պարտավորվել է 2 տարում 150 միլիոն դրամի ներդրում կատարել շենքի վերականգնման համար, ինչը չի արվել։ Նոյեմբերի 13-ին ժամը 13:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել Պաշինջաղյան փողոցի շենքերից մեկի բնակչից, թե անհայտ անձը կամ անձինք տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են Ձոր 2 թաղամասի հասցեներից մեկի կիսակառույց շինության դուռը եւ այնտեղից գողություն կատարել։ Ուժողն իրավապահներին հայտնել է, թե HSBC բանկում վարչության տնօրեն է աշխատում։ Ոստիկանությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ 2022 թվականի ապրիլի 16-ին Արցախի բնակիչ Սերգոն ինքնաձիգով մտել է ճանապարհային ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնի հերթապահ ծառայություն և սկսել կրակոցներ արձակել ավագ տեսուչի ուղղությամբ։ 40-ամյա մայորը հրազենային վնասվածքներից մահացել է։ Ոստիկանները նաև հայտնաբերել են ականատեսվակային, որը վկայությունը տվել։ Փաստաթղթերը փոխանցվել են Հայաստանի քնչական կոմիտե։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը շարունակում է կառուցապատման ոլորտում հարկային մարմնի հսկողության ենթակա իրավախախտումներով գործունեություն իրականացնող հարկատուների նկատմամբ անզիջում պայքարը։ Բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հերթական դեպքը։ ՊԵԿ հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության ոլորտային թիվ 8 բաժին օպերատիվ տեղեկություններ է ստացվել, որ Երևան քաղաքի Ազատության պողոտայի համապատասխան հասցեներում ֆիզիկական անձ ԱՀ-ն հանդիսանալով իրական շահառու ֆիզիկական անձ ՆԱ-ի անվամբ իրականացրել է կառուցապատման, բազմապնակարան շենքերի կառուցման եւ բնակարանների վաճառքի գործունեություն։ Նախնական համաձայնության բնակարանների փաստացի վաճառքի ժամանակ հիմնականում կնքել են բաժնային սեփականության օտարման գործարքների պայմանագրեր։ Այս կեր պայմաններ է ստեղծվել, որպեսզի ֆիզիկական անձի եկամտային հարկի եւ սոցիալական վճարի
տարեկան հաշվարկում մցվեն խեղաթուրված տվյալներ եւ հարկման օբյեկտները թաքցնելու միջոցով չվճարվեն առանձնապես խոշոր չափերով հարկեր։ Տեղեկություններ են ստացվել նաեւ որ հիշալ անձինք խախտելով անկախի գործառնությունների մասին եւ Հայաստանի Հանրապետության դրամով գործարքներ կատարելու օրենսդրական պահանջները կանխիկ եղանակով եւ արտաժուտով ստանում են բնակարանների գնման կանխավճարները։ Ստացված օպերատիվ տեղեկությունների ստուգման եւ հարկային մարմին հսկողության լիազորություններ վերապահող իրավական ակտերի պահանջների խախտումների բացահայտման նպատակով իրականացվող անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումների ընթացքում հաստատվել էր, որ վերոհիշալ անձինք բնակարանի ենթադրյալ գնորդից այս տարվա նոյեմբերի 13-ին կանխիկ եղանակով եւ արտարժութով պետք է ստանալ բնակարանի գնման համար 200 000 ԱՄՆ դոլար կանխավճար։ Հետագայում բնակարանի ամբողջ գումարը վճարելու ժամանակ վաճարքի գործարքը որպես բաժնային սեփականության օտարման գործարք կնքելու նպատակով։ 20 թվականի նոյեմբերի 13-ին համապատասխան հասցեում գտնվող բնակարանի գնման նպատակով կանխիկ եղանակով եւ արտարժութով գումարը ենթադրյալ գնորդի կողմից վճարելուց հետո հանցակատարած լինելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով ձերբակալվելու հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչություն են տեղափոխվել քաղաքացիներ ԱՀՆ եւ ՆԱ-ն։ Վերջիններս ենթարկվել են անձնական խոզարկության։ Նկատի ունենալով, որ բացահայտվել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 500 միլիոն ՀՀ դրամի հարկեր չվճարելու առերևույթ հանցանքի դեպք, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենկությունների քնության գլխավոր վարչություն, ներկայացնելով նաեւ կազմված փաստաթղթերը։ Այնտեղ են տեղափոխվել նաեւ ձերբակալված անձինք։ Հիշալ հանցանքի բացահայտումի ժամեր անց կառուցապատող ՆԱ-ի անվան հարկային մարմին է ներկայացվել եկամտային հարկի եւ սոցիալական վճարի տարեկան հաշվարկ, առաջացնելով շուրջ 500 միլիոն ՀՀ դրամի հարկային պարտավորություններ։ Միաժամանակ վճարվել է շուրջ 250 միլիոն ՀՀ դրամ գումարը։ Բեքետակնության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը կառուցապատման ոլորտում գործունեություն իրականացնողներին եւ գնորդներին հորդորում է անշարժ գույքի գնման ժամանակ պայմանագրերում բացառապես նշել իրական արժեքները, իսկ վճարման ենթակագումարները ստանալ ՀՀ դրամով եւ անկանխիկ եղանակով։ Պետական եկամուտների կոմիտեն բոլոր նմանատիպ առատավոր երևույթները բացահայտելու, այդ գործարքները անվավեր ճանաչելու եւ պատասխանատվության ենթարկելու նպատակով շարունակելու է օգտագործել իր ողջ գործիքակազմը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակականության հետ կապերի բաժին։ Աշտարակի քերական հետախույզները ստացել էին հիմնավոր տեղեկություն, որ Աշտարակ քաղաքի բնակիչ 55-ամյա մի տղամարդ ապօրինի ձեռք է բերում, պահում եւ իրացնում թմրանյութ։ Նոյեմբերի 15-ին նա հայտնաբերվեց Կարմիր հողեր կոչվող տարածքում, ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց 1 կաթուցիչ եւ կանեփանման զանգվածով 3 փաթեթ։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը մարիխուանա է, որը պատրաստել ու պահել է իր համար։ Նաեւ հավելեց, որ նույն զանգվածից մեծ քանակությամբ ունի իր շինություն։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քերական վարույթ, որի շրջանակներում էլ Կարմիր հողերի տարածքում գտնվող և տղամարդում պատկանող ապօրինի երկու կառույցներում կատարվեց խուզարկություն։ Ապակե 24 տարաներից 3-ում հայտնաբերվեց թղթե 20 փաթեթ 4-ական գրամ կշռով կանեփանման զանգվածներով, մյուսներում ընդհանուր առմամբ կար 2.5 կիլոգրամ նույն զանգվածից։ 55-ամյա տղամարդը ձերբակալվել ու տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 18-ին Գորիսի համայնքային ոստիկանները ստացել են տեղեկություն, որ Հազարափրկիչ կոչվող տարածքում իրականացվել է ապօրինի ծառահատում։ Ստուգման պարզվել է, որ Հարթաշեն գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ ժամը 14:30-ի սահմաններում համայնքային սեփականություն հանդիսացող տարածքում իր բենզասղոցով ապօրինի հատել է 1 ծիրանենի եւ ստացված 1 խորանարդ մետր փայտը փոքր տրակտորով տեղափոխել Հարթաշեն։ Երեկոյան ժամը 8-ին բենզասղոցով հանդերձ նա ներկայացվել է ոստիկանության Գորիսի բաժին։ Փայտանյութն ու տրակտորն իպահ են հանձնվել Հարթաշենի վարչական ղեկավարին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները նոյեմբերի 16-ին ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Նորքի այգիների փողոցի տներից մեկում մի խումբ անձինք իրացման նպատակով աճեցնում են թմրանյութեր, ստեղծել են քիմիական թմրանյութերի լաբորատորիա։ Տեղեկությունն իրացնելու միջոցառմանը մասնակցեցին նաև ոստիկանության Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզներն ու Երևանի վարչության հատուկ նշանակության գումարտակի ծառայողները։ Իրականացվեցին նաև քնչական գործողություններ եւ նոյեմբերի 17-ին հիշյալ տանը կատարվեց խուզարկություն։ Հայտնաբերվեց պլաստիկ 2 տարա, մեկի մեջ 2, մյուսի մեջ 6 փաթեթ մարիխուանայի նման ողջ զանգվածներով, 1 զիպ փաթեթ 12.5 գրամ նույն զանգվածով, կշեռ բյուրեղանման ու բուսական զանգվածների հետքերով, 264 գրամ կրիստալ տեսակի թմրանյութի նման ողջ զանգվածով 3 փաթեթ, կանեփի նման ողջ 218 բույս, նույն բույսի տերևներով 1 պարկ։ Հայտնաբերվեցին նաև ուլտրամանուշակագույն լույս արցակող, օդ խոնավեցնող ու չորացնող սարքեր, պարարտանյութեր
մարիխուանայի նման ողջ չորացրած զանգվածներ, ընդհանուր մոտ 6 կիլոգրամ ու 600 գրամ քաշով։ Խուզարկվող տարածքի ուսումնասիրությամբ պարզվեց, որ տան բոլոր սենյակներն օգտագործվել են վերթվարկված նաճեցնելու և մշակելու նպատակով։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ տունը վարձակալել է ազգությամբ հայ 37-ամյա մի տղամարդ, և քանև նաճեցրել են, թմրանյութեր պատրաստել ու իրացրել են ինքնու 36-ամյա մի օտարեր գրացի։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ, կազմված փաստաթղթերը փոխանցվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում ստացվել էին տվյալներ, որ աշտարակ քաղաքի դպրոցներից մեկի նկուղում աճեցնում են սունկ ու վաճառում։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց նոյեմբերի 17-ին, կատարված ստուգման պարզվեց, որ դպրոցի տնօրենի գիտությամբ և թույլտվությամբ նրա որդին ձևափոխել և օգտագործել է դպրոցի գործող ուսումնական մասնաշենքի նկուղը, հարմարեցնելով սնկի աճեցման։ Տեղադրվել է մետաղյա 7 հարթակ, որոնցից 3-ին ամրացվել են սնկի հումքի 76 պարկեր։ Հատուկ պայմաններ ապահովելու համար նկուղում տեղադրվել են օթորակիչներ, անցկացվել է ջրամատակարարման ցանց։ Այս վերջինների համար ապօրինի օգտագործվել են դպրոցի էլեկտրաէներգիան ու ջուրը, էական վնաս պատճառելով պետությանը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 16-ին Կոտայքի պարեկները Քաղցի գյուղում ծառայություն կատարելիս նկատել են առանց դիմացի համարանիշի Kia Magnishi մի մեքենա։ Թերությունը վերացնելու համար պարեկները վարորդին հորդորել են տեղադրել համարանիշը, իսկ երբ վարորդը համարանիշը փնտրում էր մեքենայի սրահում, նրան ստելատեղի տակ պարեկները նկատել են թղթով փաթաթված կասկածելի իր։ 32-ամյա վարորդը հայտնել է, որ փաթեթում ինքնաձիգի փամփուշներ են։ Ապօրինի ռազմամթերք պահել ու կասկածանքով հրազդանցի վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է հրազդանի բաժին, որտեղ ներկայացրել է ինքնաձիգի 30 փամփուշտ։ Հաջորդ դեպքում Կոտայքի գումարտակի երկրորդ վաշտի առաջին դասակի պարեկները Ջրվեշ համայնքում ծառայություն կատարելիս նկատել են Lada Magnishi մի մեքենա, որի վարորդը ամրակապված չէր։ Իրավախախտումն արձանագրելու ընթացքում պարեկները մեքենայի սրայի տեսանելի հատվածում նկատել են զենքի նման ողի։ 30-ամյա հովտաշացի վարորդը հայտնել է, որ այն գազային ատրճանակ է։ Նա ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 70 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 14 պատահար, 17 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։